ձեզ։ Մուրքուր, բայ, Զվարճան, եկար, հասար մամայից Զվարճան։ Ինչ ա եղել մամային։ Զվարճան, լավ չի մաման, հեչ լավ չի, էս մի ժամա քո անունն ա տալիս։ Բայց ուր այնք հիմա, իսում եմ հեչ մո տեսնեմ։ Էս պալատում արի միասին մտնենք։ Վայ, չհամարձակվես մտնես քրոջս մոտ, այլանդակի մեկը այլանդակ, այդ ծաղկուն պատճառով եղավ, որ խեղճ քուրս հիվանդանոցի դուռ ընկավ, այնքան արեցիր, որ խեղճ կգասիրտը չդիմացա։ Գրիշ ջան, խնդրում եմ, էլի դու մնա, ես մտնեմ, հետո դու կգաս։ Լավ, մտի։ Մտի։ Գրիշ, հասար նպատակիդ, էդ էր քո ուզածը, պայծառծայի վերջը տաս։ Լսի Սեթը, գոնես թե քեզ մի քիչ մարդավարի բայայի տնաշեն, երկրորդն էլ ինչ վերաբերվում ան նպատակներին, այս ամեն ինչի մեղավորությունը սաղ քոնն է, որ սաղ ազգու բարեկամին իրար խառնեցիր արա։ Ես քո հետ խոսալու բան չունեմ, դու պրոստը հիմա արդարանում ես իմ առաջ։ Դու վեղար որ մետր քո դեմը արդարանամ այդ տղա։ Ես են տղեն եմ, որ դու վատ ես վերաբերվել, ու հիմա քո պատճառով որ ես կնիկը հիվանդանոցում պարկածա։ Դու լսի արա։ Դու մենք հետո կխոսանք, Գրիշ։ Խոսանք։ Նորը զոքանչիս ինչ է եղել լուրջ բան, հա։ Չհասկացա, ես դու ինչի հարցի չես պատասխանում այդ տղա։ Գրիշ ջան, ես էլ քո աշխատողը չեմ, կարամ քո ոչ մի հարցի էլ չպատասխանեմ։ Դու ինչ կապ ունի թե ում աշխատողն ես, սովորական հարց եմ տալիս պատասխանի։ Հա բաջան աղջան, այդ որ գործից հանեցիր դուրս շպրտեցիր։ Հարցնում եմ ինչի ես հանում այ ախպեր ջան։ Մի հատ լուրջ բացատրություն չտվեցիր։ Ասիր լավ եմ անում ու վերջ։ Հիմա էլ ես եմ անում։ Դու ջայնամը թե չես անում։ Քո պատասխանել դու էլ հետը։ Բայց ինչի ես նեղինում։ Ինչի ես նեղինում, չէ, դու ինձ ասա ինչի ես նեղինում։ Ինչպես ասում են, какое привет, такое ответ։ Բա, այս կրիզից վախտով էլ հանեցիր, շպրտեցիր դուս, այս թերլոն աշխատողին, գիտես ինչ աշխատող է։ Հեսա նա ինչա գալու գլխի դունարի։ Արա, գոնե դու այդ աշխատելուց մի խոսա, այս մի տարի է, դու իմ մոտ չես աշխատում, սաղարուք ու կայֆերով, անտեղի ժամանակ էիր վատնում։ Աբա որ անտեղի ժամանակ էի վատնում, այդ փողերը ուրդից էր գալի ու գրալ են լցվում ջեբդ, այդ ծանր մեշոկները դու էիր կրում, հա իմ տեղը, ծանր պլիտկեքը տանում բերում, օրերից մի օր չեկար ասեի, բաջան աղջան, կան ես ամի մեշոկներ ես շլգեմ խետը տանեմ, օգնեմ էլի մարդ ես։ Արա ես դու լրիվ ապուշացել ես նորով, քո կարծիքով ես պիտի գայի այդ գաջի մեշոկները կրեի, հա։ Ինչի, այդ ամոթ, հա։ Չէ, ամոթ չի, ուղղակի այդ գործողությունները ես վաղուց արել եմ, դու գաջի մեշոկել եմ գրել, ամեն ինչ էլ արել եմ, մինչև որ հասել եմ այս վիճակին։ Խա, հնած բանսիր փուկ խավուն խնդալն էլ եկավ։ Դու լսի այ հավ, այս բարերը որ ասում ես, էդի քու բարերը չի, սաղ են Սեթոնա քեզ ասել, ուղիղ այդ կերելա դու էլ եկել ես ապուշ դուրս ես տալիս։ Չէ գրիշ, Սեթոյի անունը չի տաս, Սեթոն շատ ինտելեկտ, կարդացած մարդ է։ Մեկ դու ես կարդացած մեկ էլ ինքը, գժվել են արա սրանք սաղ ազգուցեղով։ Ասա Զվարդ։ Գրիշ ջան, արի պալատ, հա մաման ուզում է քեզ տեսնի։ Զվարդ, այս նորոն ու Սեթոն արդեն ներվերս քայքայել են, սպասի մի քիչ հանգստանամ հետո կգամ էլի։ Վայ, արի ներսել ինչ կլինի։ Լավ, հեսա գալիս եմ։ Ոնց եք տիկին պայծառ։ Ես մարդը չի ճանաչում արդեն։ Մամ ջան, Գրիշն է, ուզում էր տեսնեիր։ Այ Գրիշ ջան, ես կցավ տարեփակ չվերգած։
Are Grishani, sorry, I still want us to see the Grishani. Ay, why? Grishani. Huh? This the machine. Shad madem Grishani. Shad madem. Ha, Grishani darber banen nasu. Ba yes dramasi chemtasu Grishani. Yes, but that's what es ashkarit. Dar the sertumus chagena. Why? Kim պայծառ, դուք մին կնիկ եք, ձեզ բան չի։ Grishani. Ախր մարդուր մեծանում է, էլ ոչ մի բանի չի վստահում։ Ես էլ ուզում եմ, որ դու սետո հետ բարժես, որ ես ես դարձը սրտումս չգնամ են աշխարհ։ Տիկին պայծառ, դուք հիմա կենտրոնացեք, որ շուտ ապակին մեկ ու լավանակ դուրս գաք ստեից։ Թե չեք ու հարտու ցավը ենա, որ ես սետոն երբ ենք բարիշելու իրար հետ։ Մարդը բանը ասում, լսի էլի, այ Գրիշ։ Լսի զուլալ ինչ եմ ասում։ Լավ էլի Գրիշ, հիմա դրա ժամանակն է։ Ժամանակը։ Գրիշան, արի խոսքս լսի, արի սետո հետ բարիշի, մի գործ ծուրցեր թոյին, Elbishin het kanchi, tonel gagshati, հետո դրանից հետո կարող է լավանալ, կարող է ինչ լավ լինի, ես էլ ոտքի կաղնեմ էլ։ Տիկին պայծառ, հիմա դուք որ անում եք իմ նկատմամբ, դա ազնիվ չի։ Ազնիվա Գրիշ ջան, ազնիվա, ախր ինչ որ ունեմ, խնդրանքս կատարի, թե չէ կմեռնեմ, ու սրտին դարձ կլինի, որ զուգանչիտ վերջի խնդրանքը չկատարեցիր, վայ։ Մամ, լավ էլի, տենց բաներ մի ասա։ Դու մի խառնվի, դու մի խառնվի։ Դե, Գրիշ ջան, Փեսան ջան, ասա տեսնեմ, զուգանչիտ վերջի կամքը կատարում ես, թե չէ, հա, մի բան արա, որ ես էլ հանգիստ մեռնեմ ախր։ Գրիշա ջան, դե ասա տեսնեմ ինչ ես ասում, Գրիշ, վայ, Ախր զվար ջան, Գրիշ ջան, խնդրում եմ, եթե պիտի այդ քո բարի ժեստը փրկի մամային, արա գոնե իմ խաթր։ Ահ, Գրիշ ջան, վայ, դե ինչ ես ասում, Գրիշ ջան, Իմի չես ուզում զոքաչի դու վերջի խոսքը կատարես, որ ես էլ հանգիստ գրամ են աշխարհը, հա։ Այ, վայ, լավ, տիկին պայծառ, ես ես անգամ էլ դեմ կգնամ իմ բոլոր պրինցիպներին ու ձեր խնդրանք կատարեմ։ Այ, դու Գրիշ ջան, ապրես վայ այդպես, այ ես մի կարող եմ հանգիստ մեռնեմ ու չմտածեմ դրա մասին, որ իմ Գրիշը իր զոքաչի վերջի կամքը չկատարեց։ Վայ, Սեթո, ուր ես Սեթո ջան, արի Սեթո ջան, արի, իրար ձեր սեղմենք, մի հատ լավ պիտ իրար ձեր սեղմենք, որ շել տեսնեմ ու ուրախանամ ու հանգիստ մեռնեմ, վայ, մի հատ իրար ձեր սեղմենք, մի հատ էլ, Vay! Համա չեն արաջան։ Հա։ Բայց ես ավելի լավ եմ պատրաստում։ Հա, իսկականից։ Հա։ Բայց ժամանակին խոհարարական կուրսերի եմ գնացել։ Գիտես հասարակ մարդ եմ, հա։ Վերջում էլ գերազանց դիպլոմով ավարտել եմ, բա։ Ուխ։ Ոնց կամուսնարեն քո հետ նանա ջան։ Ինձ համար կարևորը կինը համով պատրաստի, մնացածը հեչ։ Լավ էլի Սերոժ։ Ճիշտ է ասում էլի քերիտեն մարդը, որ մենակ ստամոքսով ես մտածում։ Բա, թե չէ ինքն էնա գլխով է էլի մտածում։ Կնգա փողերով մարդադար է, իրան նենցապահում ոնց որ սաղ ինքն է անում։ Էս թվին, ով ոնց կարում է նենց էլ ապրում է, ու հերիքա հա դու իմ շեֆին քննադատես։ Այսինքն դա ճիշտ ես ասում։ Մարդի բախտ ունեն, հա ջան։ Նա։ Մեզ դες լավ շնորհք ունես խոհարարական։ Ինչ ես մտես բիզումը գրոշներով աշխատում, հա։ Գնա մտի մի հատ ռեստորան, շեֆ-պովար։ Լավ փող կաշխատես։ Ես էլ կգամ մոտդ օգնական, հա։ Դու օգնական։ Ուտելու օգնական։ Լավ, մերսի։ Ճիշտ է, ես լավ եմ պատրաստում, բայց ես ճաշ եփել։
Չեմ սիրում, զզվում եմ ուղղակի, Սերոժ ջան։ Լավ չէ։ Այդա։ Կամանց կեր։ Չհասկացանք։ Ես ինչ կերուխում եք սարքեստը առավոտ շուտերը։ Նախ բարև շեֆ ջան։ Խոսքի բարև, բայց էդի ոչ մի բան չի փոխում։ Գերի, ինքը կապ չունի, լամաջուն ես եմ բերել։ Գալիս է օֆիս, լամաջանցի կողքով անցա, հոտը խփեց քթից գերի ու չդիմացա։ Արա, հոտը խփեց քթի դու էլ առնեիր ընտե ուդեիր, ոչ թե բերեիր ստե։ Սաղ հոտը կցրեք։ Ի, կարող եմ մտածում եք ես օբյեկտը ձեր համար վետերոգ է, ինչ արա։ Ի, դավայ, արա կարգերով հավքի ես ամեն ինչը ստեից։ Հիմա կհավաքենք։ Ունենց ընդհանուր մի հատ է մաքրություն արա, աղջի ոնց որ խոզանոց լնի, սաղ թապած, ավիրած։ Ի, Ոչ մի բան էլ խոզանոց չի, ստեղ ինչ է թափած։ ես էլ ասում եմ խոզանոց է, թապած է։ Հա լավ, ձեր ասածն է։ Ես ինչ լավրովի լիստան անար։ Քո հետ եմ աղջի ասում ես ինչ լավրովի լիստա։ Եթե ձեզ համար շքեղ ծաղկե փունջը դա Լավրովի լիստ է, ապա երեք ես Լավրովի լիստ եմ նվեր ստացել։ Ու շատ հետաքրքիր է։ Ով է այդ շքեղ լավրովի լիստը քեզ նվիրել։ Սերոփը։ Ով։ Սերոփը։ Որ Սերոփը, նանար, են Ամերիկա հայ է։ Ոնց աղջի։ Սերոփը ստե է եկե։ Հա։ Ինչ է հա աղջի։ Ինչ է հա։ Դու չգիտես որ ես քանի օր անգած այդ գյադուն եմ ման գալի։ Ինչի մի հատ չես զանգես զգուշացել որ եկել է։ Լավ էլի շեֆ ջան, ինչի ես մունատ գալիս, ով ասեց որ չեմ զանգել։ Ձեր բջջայինը անջատած էր։ Տունը զանգեցի, ոչ ոք չէր պատասխանում։ Ինչ եք նայում։ Ով Սերոփը կգա կարծրեք, այ։ Լավ էլ հանգստացի մի վրա դուր։ Հետո ինչ էր ասում Սերոփը։ Հեչ, շեֆ ջան, ես էլ հարցնում։ Դուք տեղում չէիք, այն փողը տվեցի գնաց։ Ոնց փողը տվեցիր, ինչ փող աղջի։ Եկավ $10,000 պիտի վերցնեմ ասքանազից, որ գործի մեջ մտցնեմ, ու դե ես էլ տվեցի գնաց, շեֆ ջան, այն մոտից փողերը, որ երեք կլիենտը բերել էր, հիշում ես։ Ոնց աղջի։ Տարի $10,000 տվել ես դրան։ Հա, բա ինչ անեի, շեֆ ջան, ասեց, որ ձեզ կզրկի մեծ գործից, դե ես էլ իբրիմ արևի լավություն եմ արել։ Շեֆ ջան, ինչ եղավ։ Քերի հանգստացել է։ Լավ չեմ արա։ Բայց նստիլ հանգիստ։ Այ, շեֆ ջան, չմեռնես ես Վալերյանին կբերեմ։ Սպասի, շեֆ ջան։ Քերի։ Հələ ինձ նայ, քերի։ Արա բայց նայեմ քեզ որպես ինչ այս Սերոժ։ Դու ով ես вообще արա։ Քերի։ Զանգում եմ Ռոզին գա էլի, հա։ Արա թող ուր ես զանգում։ Ռոզը ուր գարա։ Էդեր մնաց է պագաս ես նեղմաջալի Ռոզը գար ես 10,000 մանեթի պալմուցն իմանար, վсё ախպեր։ Արդած մի վարգյան մտածելու կհանի ինձ կշպրտի դուրս տնից է գործից է։ Այդ 30,000 մանեթն կմնա վզիս։ Վայ նանար ես քո տիրու դարդը, հա։ Շեֆ ջան, այս ջուրը, սպասի, չմեռնես, խմի շեֆ ջան, անկախ չմեռնես։ Ես քեզ կհանգստացնի։ Ես ինչ օին բերիր դու իմ գլխին աղջի։ Արա այդ ցավը տանեմ։ Բա մարդ է տանի քոր 10,000 մանեթը տա չուժոյ մարդու ձերը, հա։ Լավ էլի։ Հա բա ինչ անեի, շեֆ ջան է։ Դուք չէիք ասում, որ Սերոփը կարգին գործարար մարդ է, որ հարուստ մարդ է, որ ձեր գործընկերն է։ Դե ես էլ ուզում էի, ես ինչ էի ուզում էի անեի։ Իբր ուզում էի արևի լավություն անեի ձեզ։ Չէ, դու ինձ լավություն չես արել, նանար։ Դու գիտես ինձ ինչ ես արել։ Սպանել ես, սպանել։ Լավ էլի, շեֆ ջան, խնդրում եմ, դες բաներ մի ասա, սա կլացե։ Հա, իսկական վախն է հիմա լացելու։
Դավայ դու մանդրից սկսի արդեն լացել։ Հեսա ես ու Սերոժն է կմիանանք, կսկսենք դան պահել։ Դավայ արա, սկսի մանդրից լացել։ Ռոզը, սաղիս աղբեր հատ կանի դուրս կշպրդի, եթե այդ փողը վազվրատ չանենք աղբեր ջան։ Քերի, արի զանգենք միլիցիայություն, ասենք այդ սենց եղերն ես թող գտնեն դրան էլի։ Դուր զանգ ես արա, դուր զանգ ես այ դուրակ, Սերոպը մի արդեն Ամերիկա մեր փողերով կայֆ ավադալնում։ Նա ոչ մի տեղ էլ չի գնացել։ Ու ես խոստանում եմ, որ ես կգտնեմ իրան։ Հա, կգտնեմ։ Ես չեմ սիրում, որ ինձ խաբում են։ Իսկ եթե ինքը ինձ խաբել է, ինքը պատասխան կտա ամեն ինչի համար։ Եղավ քո ասածն է, բայց նայա, այդ փողը վզովը դա մնալու այդ 10,000 մանեթը, ոնց տվել ես տենց այդ տագից դուրս ես գալու։ Կարեք չասեիք առանց դրա էլ պարզա էլ։ Դե լավ է որ պարզա, ես իմ մոտ կլեմ սենյակում։ Վայ նանար վայ։ Հորանամ ես։ Այդ Սերոպեն գլխից դուրս չէր գալիս։ Հա, բայց խե պետք է դուրդ գա, հո ուտելիք չի։ Show business. Հետեր հա քո show business-ը Սերոպ տղա։ Ոչինչ աղբեր ջան, ես անայդ safe show business բերեմ քո գլխի, որ դու փոշման ես, որ ընդհանրապես եկել ես այս կոմերը, պարազիտ շամ որդի։ Բարի լույս ասքանաս։ Դե ինչ, որոշել ես, գտար կեղծարարին, թե գնա ոստիկանություն։ Չէ, մի գնա, պետք չի, գդել եմ։ Վեգար ձեր ականջողերը։ Հա, ծոները, ոնց որ իսկական է, բայց ես քեզ չեմ վստահում, պիտի տանեմ ոսկերիչի մոտ, որ ստուգեմ։ Աղբեր ջան, ուզում ես տար միջազգային էքսպերտիզայի ենթարկի, իմ համար մեկ է։ Ու ասեմ քեզ, որ ես էլ քեզ չեմ վստահում։ Հետաքրքիր է, այդ ինչ ա եղել, որ մի հատ ինձ չես վստահում։ Ասեմ ինչ ա եղել։ Քո պատճառով սաղ գործերս նավսվել աղբեր, թարսվել է սաղ։ Իմ պատճառով չի նավսվել ու թարսվել, ասքանաս։ Քո աշխատանքի ձևից է, որ մարդկանց անընդհատ խաբում ես, մի օր էլ դեմը դա գալիս։ Կարգն է այդպիսին։ Դո լավ է։ Հա, հաստատ։ Ու սա երևի քեզ դաս կլինի, որ մյուս անգամ ավելի ազնիվ գտնվես քո այցելուների հետ։ Ես այս ականջողերը տանում եմ ստուգել տամ, հետո կիմանամ ոնց վարվեմ քեզ հետ։ Սպասի նստի բան եմ ասում։ Ասա։ Հիմա քեզ մի բան եմ ասելու, բայց ասածների շատ դուրս կվերաբերվես։ Շատ հետաքրքիր է, այդ ինչ ես ասելու իմանամ։ Ասեմ ցավը տանեմ։ Հիմա խոսքի մարդ են գելի ասենք Էգուզ մշոկ կնյանց բաժան բան։ Կարող են շանսնի, որ մենք իրար հետ ամուսնանանք, հա։ Ես պսակվեմ քո հետ։ Հա, ինչ ա եղել, որ աղջի ջան խնդրում ես, ինչ ես ապագաս։ Լսի, ասքանաս, նախ եւ առաջ ես ամուսնացած եմ։ Երկրորդ, եթե հանկարծ ես ու դու անմարտաբնակ կղզում հայտնվենք ու բացի քեզանից ուրիշ տղամարդ չլինի, ես երբեք չեմ ամուսնանա քեզ հետ։ Հետքի որ այ կնիկ։ Ինձ ես մի նայե։ Ես ինչքան գետնիերեսին եմ, 10 այդքան էլ գետնի տակ եմ աղբեր ջան։ Ես դա գիտեմ, ու դրա համար չեմ ուզում քեզ ճանաչեմ։ Ու երկրորդ, մենք լրիվ տարբեր մարդիկ ենք, տարբեր աշխարհայացքով։ Չէ, հարցը դրա մեջ չի Պողոսուի։ Բա ինչի մեջ է, ասա մի հատ իմանա։ Ասեմ ցավը տանեմ։ Հարցը նրա մեջ է, որ հմիգվա կնանիկ։ Իմ նման դուխով, ճիշտ խոսացող խոսքի տեր տղեկին չեն սիրում։ Հմիգվա կնանիկ սիրում եմ, որ տղամարդը չմորնի աղբեր ջան, ճոգում ես, հա, որ իրանք ոնց սպրրեցնել է թարիֆները տենց էլ անեն։
میگوید تقامرت اخبر بدی تو نساقل نستی اولی تاپی چشپی کنه هر توگ مرتوگانی ایماتر ادن اخبر جان و درنگ منه گانو نو بنت تقامرت با Դու շատ սխալ ես ասկանաս։ Օրինակ, իմ ամուսինը այդպես ինչի։ Նա ոչ ջաշ է ելում, ոչ լվաց կանում, ոչ էլ իմացածներն է անում։ Նա տիպիկ հայկական տղամարդ է։ Իր թերությունները ու առավելությունները հանդերձ։ Ի տարբերություն քեզ, սրիկա խաֆեպա լկտի չի եւ առավել եւս ուրիշ կանանց սեր չի բացատրում։ դինքնակ ես ասրախ չէ ասեմ քեզ ցավդ տանեմ Այդպես տղամարդ չկա որ գոնե մի անգամ չուզենա ուրիշ կնգայդ ֆրֆրա մենք է բացառություն չենք Դու մնա քո կարծիքին, ես էլ իմ։ Ես էլ գիտեի կարքին բան ուներ ասելու։ Անիմաց ժամանակս վատնեցի։ Չէ Պողոսուի այդ դու անիմաստ իմ ժամանակը վատնեցի ոչ թե ես քո Ով դե հերիքա զզվացեցիր արդեն։ Դու աղոթի, որ այդ ականջողերը իսկական լինի, թե չէ քեզ համար շատ վատ ա լինելու։ Այրավ քո ասածն Սովերը Չեմ նայ կնգարը կցեմ կաց ուստակ շանում անք ստատ կցնեմ հերիքեգա բոլեգա վարդեն ախպեր ջան Լիբո ջան, արդեն գնում ես։ Հա, պապ, մեր աշխատողներից մեկը ինչ-որ իրան լավ չի զգացել, գնամ որ փոխարինեմ, գնամ Շուշանամ, էլի։ Հա, գնա Լիբո ջան, գնա։ Պապ, երբ ես որոշել վաճականի հետ խոսես։ Այ Լիբո ջան, ինձ որ մնա հենց հիմա էլ կգնամ ու կխոսեմ, բայց զանգում եմ բոլոր հեռախոսները անջատված են։ Իսկ քան ու զանգել ես։ Հա, բա ոնց։ Զանգեցի, ասեցին, որ այսօր ընդհանրապես աշխատանքի չի եկել։ Պապ, այդ հարցը չի կարելի ձգձգել։ Մեկ է տեսար վաճական առանց մտածելու գնաց ու բաժանվեց աթենիկից։ Չէ, Լիբո ջան, չէ, այսօր ոնց է լինի, ես նրան կտեսնեմ։ Հա։ Բայց քերն ուրա չի երևում։ Թե ես ինչ իմանամ ու։ Ուր առավոտը վեր կացավ, գլուխը կախ գնաց, ասում եմ ուր ես գնում, ասում եմ գլողի ծոց։ Լավ, քերո հարցը հեշտ է։ Գործից կամ հետը խոսամ, ինձ թվում է ինձ կհասկանա։ Լավ, պապ, ես գնամ հանգարց Շուշանամ, էլի։ Գնա տղա ջան, գնա, հաջողություն, գնա։ Մի բան որ իմանաք զանգեք անպայման։ Եղավ, անպայման, գնա։ Ես մա, Ջանա ես ինձ համար ես բերել։ Հա մամի ջան խմի Վայ, շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ, մեծ մամ։ Անուշ Ես դու ես պատրաստ է։ Հա ջան Շատ համով սուրճ է։ Համացե պանջան խմի քանի չի սարե խմի Շատ համով սուրճ է։ Բա չէ են քո կնգանաման Ճաշի էլացն ինչա ճաշել չի կարում məsələn պատրաստի Բա կոֆեն məsələn կոֆե անում խմել չի ելում Իման մեզ մարցե պանջան Ես անթարամ ասլան ինձ չքաշավ Էդ իրա էդ մյուս մեծ մամին ակաշել ձերից բան չի գալի Չէ, ինչի։ Այ մեծ մամ, անդարամները լավ կոֆե պատրաստում։ Խաֆե էլի նստի տեղը դա Դու քո կնգան մի պաշտպանի Իրա վելիքը չես Ես մանում եմ ինչ եմ ասում Լավ, ոնց կասես, մեծ մամ ջան, ոնց կասես։ Մարսեգան ջան Ման մեզ հետդ խոսելու բան ունեմ Ասա մեծ մամ ջան, ասա։ Ման մեզ ես ուզում եմ որ այդ կարինեի մոր ոտքը Այդ անաբուրի ոտքը ասլան ես դունում չելնի
Այ մեծ ման, դու էլ շատ լավ գիտես, որ այդ կինը ոնց որ ասում են, դժբախտ պատահարի զոհ է, ու ամեն ինչ նրա վրա բարդելը ճիշտ չի էլի։ Ես իմ մեղավոր, հա? Չէ, դու էլ չես մեղավոր։ Մեղավորը Արբինա, որ համոզել է այդ կնգամ մասնակցի հետ, այդ շատ կասկածելի գիտափորձ։ Հա, դրան Հայաստանցի գիտափորձին ասում, մոռացել եմ։ Նայտես, Մարսևան ջան, ես քեզ լուրջ մարդու տեղ իմ դրել, բայց դու ավազի խոսում ես, քեզ էշի տեղ ես դրել։ Չհասկացա, մեծ ման։ Ամեն բան էլ հասկանում ես։ Նայտես, եթե լիպոն էր, կամ կնյազ է, կասեին լավ երեխային չեն հասկանում, բայց դու ամեն բան էլ հասկանում ես այնքան, որ ալլաքի դու սես տալի։ Մեծ ման, անկախ նրանից, թե դու ինչ ես մտածում Սաթենիկի մասին, ես այդ կնոջ արարքի մեջ ոչ մի դատապարտելի բան չեմ տեսնում։ Նրա միակ սխալն էր, որ համաձայնվել է օգնել քո թոռանը։ Ու փոխանակ դու հիմա նրանից շնորհակալ լինես։ Երիք չի ամբողջ քաղաքում եք խայտարակ ես արել, հիմա ուզում ես, որ մենք նրանցից երես տեկենք, չէ։ Դա շատ անմարդկային քայլ կլինի, մեծ ման։ Հա, շատ անմարդկային է, բա որ այդ լիրբը խեղ ճարբից գլուխը խառնավ, քարշ տվեց իրան կառավատի մեջ, այդ իմա մարդկային է։ Վայ, այ մեծ մամ, ինչքան ես սիրում նույն բանը կրկնել։ Քեզ 1000 անգամ ասեցի, չէ, ոչ մեկի ծոցը չի մտել, դու էլի նորից քոնն ես ասում։ Հա, մոռացամ։ Էյնշտեյնի գիտափորձն էր։ Մեծ մամ, Սաթենիկն ու Վաչագանը մեր խնամիներն են, և ուզած րոպեի նրանք կարող են մտնել ես։ Չէ Գասպերան ջան, չէ լավ, Սաթենիկն իր անունը խայտանակ արել ու Էլեստուն որ չի դնելու, որ խեղ ճարբից գլուխը չխառնի։ Ախր, էդ ինքը չի խառնել է Արբիի գլուխը, Արբին է խառնել նրա գլուխը։ Այս բռնվար Մարսևան ջան, ինքդ ասար ես ո բան չասամ, ես մեծ կնիկ եմ, կյանքը շատ լավ եմ մանում։ Մեծ ման, Ջանա, հիմա դու կարող առաջարկես, որ կնյազն ու Կարինեն էլ բաժանվեն, հա։ չէ մամի ջան, ես տենց բան չասամ, ғոր չխփես։ Ճիշտ է, Կարինեի լեզուն էլ մե բան չի, բայց ես բան չասամ։ Երբ հայ Կարինեն լեզուն հանել, Կարինեն շատ խելացի, խելոք, աղջիկա։ Համբերություն, մեկի համբերություն, մեկի ճաստի ինքդ քո այդ քոր աչքերով ամեն բան կտեսնես, պտուղը ծառից հեռու չի ընկնում։ Գիտես մեծ ման, դու Սաթենիկի մասին ինչ ուզում ես մտածի, չնայած ես դրա հետ համամիտ չեմ, բայց ես թույլ չեմ տա, որ դու Կարինեի մասին չարախոսես։ Վայ քոլը գլխիս, ես իմ չարախոսում, հա, հենց դու։ Ես ասլան բան չասամ, դու եթե մատել մե բառ ասես, կտամ գլուխը մեջտեղից կետա, լուսը կհանեմ կորեմ։ Ես վիճելու ցանկություն չունեմ քեզ հետ իա։ Ես վիճելու ցանկություն ունեմ, բայց մեջից կհանեմ, կտամ կջարդեն գլուխը։ Ես ինչ ես անում, այ մեծ մամիա։ Վերջացրու հանգստացի։ Ես իմանում եմ, որ դու վախքոտ մարդ ես, Գասպերան ջան։ Դու իմ սուրճին արժանի չես։ Խակ դու սարվետ, հարադլի կերացըտ, քար չունենաս, այ ես ձերքերով կեզ բուր թաղեմ։
Դիտեք հաջորդ սերիայում։ Մամ, ինչի՞ չբացեցիր դուռը։ Ինչ ես կարծում, ով պետք է լինի, ով, աղբին, եկել է հասել է մեր տուն, որպեսզի վերջինականապես ինձ խենթացնի։ Էսի ուրեմն Մովսես իշխանիչի տունն է, հա։ Մովսես իշխանիչի տունն է։ Գնա Մովսես իշխանիչին ասա Մարթա եկե գործ ունի հետ։